18 պատճառ բանան ուտելու մասին։ Բանան իր մեջ օրգանիզմի համար չափազանց կարևոր նյութեր է պարունակում և չափազանց օգտակար է։ Եթե չեք սիրում բանան, ապա 18 պատճառ ձեզ համար, որպեսզի սկսեք ուտել այն։ Բանանն օգնում է պայքարել դեպրեսիայի դեմ, ամրապնդում է ոսկորները, բարելավում է աղիքային միկրոֆլորան, անցկացնում է փոշկապությունը, օգնում է ստամոքսի խոցի դեմ, օգնում է լուծի դեպքում, ուրացությունն է իջեցնում, էներգիա է հաղորդում, բարելավում է մարսողությունը, կանացի օրգաններին է լավ, անեմիայի դեմ է պայքարում, օգտակար է սրտի հիվանդությունների դեպքում, ամրացնում է իմունիտետը, օգտակար է երիկամների համար, հիանալի միջոց է սրտխառնոցի դեմ, հատկապես հղիների համար, բանանի կեղև օգտակար է, ազատվել միջոցների խայտոցների առաջացրած քորից, բանանը լավ է շոգ ժամանակ, իջեցնում է մարմնի ջերմությունը, բարձրացնում է ուղեղի կարողությունները։ Այսքանը, ինչ կցանկանայիք իսվել 18-ը բանանի պատճառների մասին, որոնք պատճառ կհանդիսանան ձեզ ամեն օր բանան օգտագործել։ Բոլոր նրանք, որոնք բաժանորդակրված չեն մեր ալիքում, պարտադիր բաժանորդակրվեք։ Սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ պատճառ թողնեք։ Եղեք առողջ, հաջողություն ձեզ բոլորին։